Բոլոր տղաներն են սիրում ամերիկացի կովբոյների մասին վեստերններ դիտել։ Մեր հաջորդ հաղորդման հերոսը այդ ֆիլմերը կարողացել է իր համար իրականություն դարձնել։ Michael Avetikyan, Gunfighter, կովբոյական հրաձգության չեմպիոն, իր դասում աշխարի 10 ամենադիպուկ հրաձիկներից մեկն է համարվում։ Shooters on the line, shooters set. 261 on target 1, no time on 2. Մայք, նախ պատմեք ձեր արմատների մասին, որ տեղացի եք։ Հայրս Երևանում է ծնվել, բայց նախնիներս Արևմտյան Հայաստանից են գաղթել ցեղասպանության ժամանակ։ Դուք Խարկովում եք ծնվել, ինչպես Ուկրաինայում հայտնվեց ընտանիքը։ Հայրս մորս հետ Խարկովում է ծանոթացել, այնտեղ են ամուսնացել ու ապրել, այսինքն ես էլ եմ խորհրդային երեխա եղել արևմուտք տեղափոխվելուց առաջ։ Ամերիկյան վայրի արևմուտքի ավանդույթների հանդեպ ձեր հետաքրքրությունը մանկական տարիքում արդեն դրսևորվում էր, երբ փոքր էիք, սիրում էիք կովբոյների մասին վեսթերններ դիտել։ Այո, իհարկե, բոլոր խորհրդային հոկտեմբերիկների ու պիոներների պես ես էլ շատ էի սիրում կովբոյների ու հնդկացիների մասին ամերիկյան ֆիլմերը։ Բակում մեր խաղացած գրեթե բոլոր խաղերը կովբոյների ու հնդկացիների միջև կռիվներն էին, բայց այդ ժամանակ պատկերացնել անգամ չէի կարող, որ կյանքս դասավորվելու է այնպես, որ այդ ամենը կենսակերպիս կարևոր մասն է դառնալու։ Ինչպես ստացվեց, որ վայրի արևմուտքի ավանդույթները տեղ գտան ձեր կյանքում։ Ճակատագիրս այնպես դասավորվեց, որ ընտանիքով հայտնվեցինք հենց վայրի արևմուտքում։ Իհարկե, հիմա այն արդեն վաղուց վայրի չէ, բայց արևմտյան Կանադայի հողը դեռ հիշում է այն տարիները, երբ Եվրոպայից եկած սպիտակամորթ մարդիկ նոր էին բնակեցնում ամայի տարածքները ու կենաց մահու կռիվ էին տալիս դրանք պահպանելու համար։ Ինչպես հայտնվեցիք Կանադայում։ Հայրս ընտանիքի համար անվտանգ երկիր էր փնտրում, որտեղ զավակները զարգանալու հնարավորություն կունենային։ Երբ մենք եկանք Կանադա, ես անմիջապես սիրահարվեցի այդ երկրին, ու պատճառներից մեկը հենց այդ վայրի արևմուտքի ավանդույթներն էին, որոնք այնտեղ դեռ պահպանված էին։ Ինձ շատ հոգեհարազատ էր այդ ամենը։ Մասնագիտություն ունեիք արդեն։ Նոր երկրում ես ստիպված էի անել այն, ինչ ավելի հեռանկարային էր։ Ունեմ մի փոքր բիզնես, որը կապված է սանտեխնիկայի հետ։ Այսինքն կովբոյական հրաձգությունը ձեր ոչ թե մասնագիտությունն է, այլ հոբբին։ Այժմ արդեն գրեթե մասնագիտություն է, վաղուց ավելին է, քան պարզապես մարզաձև, որով սիրում եմ զբաղվել։ Հմտություններս ինձ թույլ են տալիս ասել, որ այդ ասպարեզում արդեն պրոֆեսիոնալ եմ, հակառակ դեպքում չեմպիոն չէի լինի։ Կովբոյական հրաձգությամբ Մայքլ Ավետիքյանը սկսել է զբաղվել մոտ 10 տարի առաջ։ Վայրի արևմուտքի մշակույթով ոգեշնչված նա իր հոր հետ միասին անդամակցել է տեղի գանդֆայթերական միությանը։ Հայր ու որդին շատ արագ սկսեցին հաջողություններ ցուցաբերել։ Ավետիքյան կրտսերը շուտով դարձավ Ալբերտա նահանգի չեմպիոն, այնուհետ հաղթեց ազգային մակարդակի մրցաշարում ու դուրս եկավ միջազգային ասպարեզ։ Մի քանի անգամ մասնակցել է արագ հրաձգության համաշխարհային ստուգատեսի։ Հիմա նա Հյուսիսային Ամերիկայի չեմպիոններից մեկն է ու իր դասում համարվում է աշխարի լավագույն դիպուկահարներից մեկը։ Ճապոնիայում կայացած համաշխարային մրցաշարում Մայքլը 4-րդ տեղն է զբաղեցրել դասական կովբոյական հրաձգության ոճում ու 5-րդ տեղը միաժամանակ երկու ձեռքով կրակելու ազատ ոճում։ Մեր հայրենակիցը Top Gun of the World մրցանակի դափնեկիր է, Western ոճի կովբոյական շոուների է մասնակցում։ Պրոֆեսիոնալ հրաձիգ լինելուց բացի Մայքլ Ավետիքյանը նաև որսորդ Սորդ ու բայքեր, գանդֆայթերական ու կովբոյական շրջանակներում Մայքլը հայտնի է Յուքոն կեղծանդամբ։ Հրաձգությամբ Ուկրաինայում ապրելու տարիներին չէի զբաղվում։ Երբ դեռ Խարկովում էինք, ավանդական հրաձգությամբ մի քիչ զբաղվել եմ, հայրս է ինձ կրակել սովորեցրել, նա էլ է հրաձգության մեծ սիրահար, բայց Կանադայում սպորտային հրաձգության սեփական ավանդույթները կան, որոնք նոր հեռանկարներ բացեցին իմ առջև, չէ՞ որ կովբոյների երկիր էր Կանադա։ Մեկ բան է կրակել պնևմատիկ հրացանից Խարկովյան հրաձգարանում, բոլորովին ուրիշ բան է մարտական զենքից օգտվելը
մի երկրում, ուր այն արգելված չէ։ Կովբոյան հրաձգության արվեստին ինչպես տիրապետեցիք։ Երբ Կանադա տեղափոխվեցինք, ես տարվել էի որսով։ Կանադան որսորդի համար իսկական դրախտ է, քանի որ որսորդական հրացաններից հասկանում էի, մի օր այցելել էի Զենքի փառատոն։ Այնտեղ հրաձիգները հատուկ շոու էին ներկայացնում։ Հենց այնտեղ էլ առաջին անգամ հանդիպեցի իսկական կովբոյների։ Նրանք ինձ պարզապես ցնցեցին, նրանց մարտարվեստը գերեց ինձ անմիջապես։ Ծանոթացա այդ կովբոյների հետ, ընկերացա, նրանք հրավիրեցին ինձ իրենց հատուկ հրաձգարանը, որը նախատեսված է հենց թմբուկավոր ատրճանակներից կրակելու համար։ Սկսեցի նրանց հետ կրակել ու պարզվեց, որ տաղանդ ունեմ այդ բնագավառում, անհամեստություն թող չթվա ասածս։ Իրավունք ունեք անհամեստ լինել, եթե իսկապես աշխարհի լավագույն հրաձիգներից մեկն եք։ Այո, հիմա ես համարվում եմ աշխարհի լավագույն հրաձիգներից մեկը։ Վերջին երկու տարվա իմ արդյունքները հաստատում են, որ կարող եմ դա վստահ ասել։ Ռեկորդների գրքում իմ ցուցանիշները արձանագրված են։ Պարզաբանեք, ինչ է իրենից ներկայացնում ձեր այդ մարտարվեստը, ինչով է այն տարբերվում սովորական ավանդական հրաձգությունից։ Երբ առաջին եվրոպացիները սկսել էին բնակեցնել Ամերիկայի վայրի արևմուտքը, այնտեղ իսկապես գայլի օրենքներ էին։ Մարդու կյանքը լումա չարժեր, եկածներից շատերը հանցագործներ էին, մարդասպաններ, տարբեր մարդիկ կային, մի բան միայն անվիճելի էր, երկչոտ մարդ նրանց թվում չկար, վախկոտ մարդու տեղ չէր այդ ժամանակ Ամերիկա, արևի տակ տեղ զբաղեցնելու համար կռվել էր պետք, կամ դու պետք է սպանեիր, կամ քեզ էին սպանելու։ Այդ դաժան իրողությունն էր մեր մարտարվեստի հիմքը դարձել։ Կովբոյները մենամարտում էին, նրանք հանդիպելիս կրակում էին միմյանց վրա, և ով առաջինը հասցներ հանել ատրճանակը, նա էլ հաղթում էր ապրելու իրավունքի համար այդ դաժան կռվում։ Այն կովբոյները, որոնք հմտացել էին ահա այդ ձևով մարդ սպանելու արյունալի արվեստում, սկսել էին փող վաստակել, խաղալով իրենց կյանքի հետ։ Նրանք խաղադրույքներ էին ընդունում, հանդիսատես էր հավաքվում, մարդիկ փող էին վճարում սպանության տեսարանի ականատեսը լինելու համար, հաղթողը վայելում էր կյանքը շարունակելու հաճույքը, որ ստանում էր մրցանակային ֆոնդը։ Իսկ պարտվողին լավագույն դեպքում հուղարկավորում էին, վատագույն դեպքում նրա դիակը հոշոտում էին շները։ Ահա այդպիսի դաժան խաղ էր։ Գլադիատորներ էին ըստ էության։ Այո, գլադիատորական մարտեր էին, բայց թմբուկավոր ատրճանակներով, 45-րդ կոլտով էին կրակում, դա շատ լուրջ զենք է։ Այդ ինքնասպան խելառները շրջում էին երկրով մեկ, մասնակցելով մրցաշարերին ու փնտրելով իրենց մահը։ Բայց ժամանակի ընթացքում բարքերը իհարկե փոխվեցին, ու այդ գլադիատորական մարտերը վերածվեցին սպորտի։ Այդ մարզաձևը պահպանում է կովբոյների մենամարտերի ավանդույթները, բայց իհարկե չի պարտադրում մարտ սպանել։ Հյուսիսային ու կենտրոնական Ամերիկայում կովբոյական հրաձգությունը ամենասիրված մարզաձևերից մեկն է։ Կովբոյական հրաձգություն կամ ֆասդրաու կոչվող մրցաձևը քիչ է հայտնի Եվրոպայում, բայց շատ տարածված է արևմտյան կիսագնդում։ Մոտ 150 տարվա պատմություն ունեցող այդ մարտարվեստում կարևոր է ոչ միայն դիպուկ, այլ նաև արագաշարժ լինելը։ Ընդ որում շատ խիստ սահմանափակումներ են գործում։ Նշան բռնելու հնարավորություն հրաձիգներին չի տրվում։ Նրանք կրակում են գոտկատեղից ու միայն մեխանիկական լիցքավորման թմբուկավոր ատրճանակներով։ Սովորաբար 0.45 դյույմ դրամաչափի կոլտ է օգտագործվում։ Եթե 150 տարի առաջ կովբոյները մրցելիս իրար էին կրակում, հիմա մարզիկները էլեկտրոնային թիրախ են խոցում։ Լույսային ազդանշանից անմիջապես հետո հրաձիգը պետք է հանի ատրճանակը պատյանից ու մյուսներից ավելի արագ կրակի, մինչև 7 մետր հեռավորության վրա գտնվող թիրախին։ Հատուկ համակարգչային տեխնոլոգիան հնարավորություն է տալիս հաշվարկել ազդանշանից մինչև կրակոցը անցած ժամանակը։ Համաշխարհային ռեկորդը հիմա 4-րդ վայրկյանից էլ քիչ է։ Դիպուկության աստիճանը նույնպես համակարգիչն է գնահատում, հենվելով թիրախի էլեկտրոնային սենսորների տվյալների վրա։ Կովբոյական հրաձգությամբ այժմ աշխարհում մոտ 60,000 մարդ է զբաղվում։ Ֆասդրոու մրցաձևի մոտ 500 ակումբ է գործում աշխարհի 18 երկրներում։ Ամերիկայից բացի այդ սպորտը տարածված է նաև Ճապոնիայում, Կորեայում, Հարավային Աֆրիկայում, Մեծ Բրիտանիայում, Գերմանիայում։ Կովբոյական հրաձգության երկու համաշխարհային ֆեդերացիա կա, յուրաքանչյուրը իր վարկածի աշխարհի առաջնություն է անցկացնում։ Մայք, դուք երևի միակ հայն եք, ով կովբոյական հրաձգության ասպարեզում երբևէ հաջողությունների է հասել։ Ոչ, միակը չեմ, կա եւս մեկը, նա Հյուսիսային Ամերիկայի 5 լավագույն հրաձիգներից մեկն է համարվում, եւ այդ խիզախ մարդը իմ հայրն է։ Դե իսկ ես աշխարհի ամենադիպուկ հրաձիգների շարքին եմ դասվել։
Mike, դու չես ուզի պատկանացքին ֆլագը մետակ։ Mike, դու կանադական դրոշի ներքո եք հանդես գալիս։ Չեք մտածել երբևէ Հայաստանի անունից հանդես գալու մասին։ Դա կլիներ հայրենասիրությունը դրսևորելու լավ հնարավորություն։ Знаете, мой патриотизм всё равно Հայրենասիրությունս դրսևորում եմ նաև Կանադայի թիմում հանդես գալով։ Բոլոր համաշխարհային մրցաշարերին հայկական դրոշով եմ ներկայանում։ Հաղթելուց հետո ընդգծում եմ, որ հայ եմ ու հարցազրույցներում պատմում եմ Հայաստանի ու մեր պատմության մասին։ Իսկ Հայաստանի դրոշի ներքո հանդես գալու գաղափարը իհարկե քննարկել եմ։ Վստահ եմ, որ դա էլ կանեմ մի օր։ Mike, ձեր այդ հմտությունները սովորական կյանքում, կենցաղում ձեզ օգնում են։ Ну, как сказать, Быстрая реакция. Դե արագ որոշումներ կայացնելը միշտ էլ օգտակար է, մանավանդ տղամարդու համար։ Ես նաև պրոֆեսիոնալ որսորդ եմ եղել, որսի ժամանակ էլ իհարկե կարևոր է ոչ միայն դիպուկ, այլև արագաշարժ լինել։ Ինչ կենթանի եք որսում։ Ամենաշատը սիրում եմ արջի որսը։ Ու սիրում եմ որսի գնալ ոչ թե ավանդական որսորդական հրացանով, այլ հատուկ մարտական աղեղով ու նետերով։ Այո, լսել եմ, դա Ամերիկայում վերջերս շատ պոպուլյար է, նաև միջնադարյան արբալետներով են որսի գնում։ Դա ինչ նորաձևություն է։ Да, это так, потому что сегодняшние ժամանակակից տեխնոլոգիաները հնարավորություն են տալիս միջնադարյան արբալետը արդիականացնել այնպես, որ այն չի զիջում իր մահաբեր հզորությամբ մարտական ինքնազիգին։ Շատ հետաքրքիր է աղեղով կամ արբալետով արջի որսը։ Բայց վստահ եմ նաև, որ աղեղով արջի դեմ գնալը շատ ավելի վտանգավոր է, քան ինքնաձիգով, ինչպես երբեմն անում են որսի հետ ոչ մի առնչություն չունեցող մարդիկ։ Դե քանի որ հայ եմ, սիրում եմ այն, ինչը վտանգավոր է։ Բարեբախտաբար արջի հետ մենամարտերում միշտ ես եմ հաղթող դուրս եկել։ Հիմա կնոջս հետ եմ որսի գնում, նրա մոտ էլ է լավ ստացվում։ Իսկապես կարողանում է։ Да, она молодец. Այո, առաջադիմել է արդեն։ Mike, ну вот говорим про охоту. Mike, ինչպես են Կանադայում գնահատում որսը հումանիտար տեսակետից։ Կենթանի էակ եք սպանում զվարճանալու համար։ Охота это спасение природы. Պետք չէ որսը ընդունել որպես բնությանը հասցվող վնաս։ Այն կարող է նաև օգտակար լինել բնությանը։ Կանադայում, օրինակ, մունիցիպալ պետական աճանների կողմից նույնիսկ խրախուսվում է որսը, երբ վայրի կենդանիների այս կամ այն տեսակի պոպուլյացիան այնքան է աճում, որ վտանգում է այլ պոպուլյացիայի։ Ահա նման դեպքերում են միայն որսորդի ձեռքերը ազատ լինում։ Եթե որս արջը միայնակ է, նա հաճախ իրեն ագրեսիվ է դրսևորում ուրիշ արջերի նորածին քոթոթների նկատմամբ։ Նա նրանց պարզապես սպանում է։ Տարվա մեջ լինում է շրջան, երբ միայն նակ հասուն որձ արջերի որսը ոչ միայն թույլատրելի է, այլ նաև օգտակար է, քանի որ արդյունքում հարյուրավոր արջուկներ են փրկվում։ Որսը պետք է հստակ կարգավորումներով սահմանափակված լինի։ Եթե այդպես է, այն ոչ թե սպանություն է, այլ փրկարարություն։ Ես որսի ժամանակ բազմիցս հանդիպել եմ արջուկների, բայց երբեք նրանց վրա զենք չեմ պահել, դա բացառվում է, քանի որ կենթանասպան չեմ, արդար որսորդ եմ։ Որ զենքն է ձեր սիրածը։ Գիտեմ, որ հարցս խնդիրներ չի առաջացնի, քանի որ Կանադայում զենք կրելը օրինական է։ Ես շատ եմ սիրում իմ բոլոր ատրճանակները։ Քանիսն են? 4-ը։ Որն է լավագույնը։ Իմ ամենասիրած ատրճանակը հատուկ ինձ համար է պատրաստվել։ Այն վերափոխելու ընթացքում վարպետը հաշվի է առել ձեռքիս ու մատներիս բոլոր ամենաչնչին առանձնահատկությունները։ Այն նաև բացառիկ է իր տեսքով, քանի որ բռնակի վրա շատ գեղեցիկ հայկական խաչ է դաջած։ Այդ ատրճանակը համարվում է աշխարհի ամենաարագ լիցքավորվող թմբուկավոր ատրճանակներից մեկը։ Կանադայում զենքի կրումը օրինականացնելու նպատակը ինքնապաշտպանության ապահովումն է եղել։ Երբևէ ատրճանակով ինքնապաշտպանվելու անհրաժեշտություն ունեցել եք։ Մարդու վրա ատրճանակ երբեք չեմ բարձրացրել։ Բարեբախտաբար դրա անհրաժեշտությունը չի եղել։ Իսկ դուք համարում եք, որ զենք կրելու օրինականացումը ճիշտ է։ Այ օրինակ Հայաստանի պես երկրում դա կարող է օգտակար լինել ըստ ձեզ։ Очень хороший вопрос, но всё это зависит от Լավ հարց է, բայց պատրաստ չեմ պատասխանել։ Անհրաժեշտ է ուսումնասիրել, հետազոտել, ես կդժվարանամ ասել, թե արդյոք զենք կրելու օրինականացումը կօգնի անվտանգության ապահովմանը։ Կարող է ստացվել հակառակը։ Յուրաքանչյուր երկիր իր առանձնահատկություններն ունի։ Կանադայի դեպքում զենք կրելու օրինականացումը իրեն արդարացրել է, բայց ես գիտեմ, որ հայերի, մասնավորապես հայ տղաների մոտ զենքի հանդեպ վերաբերմունքը միշտ հատուկ է եղել, ու դա ունի իր պարզ բացատրությունը։ Մի երկ
երկրում, որի պատերազմը դեռ չի ավարտվել, տղաները իսկապես պետք է իմանան, թե զենքն ինչ է ու ինչպես են դրանից օգտվում։ Այո, վստահ եմ, կարծում եմ հայ տղաները պարտադիր պետք է կրակել իմանան։ Դեր դպրոցում պետք է սովորեցնել օգտվել մարտական զենքից։ Գիտեմ, որ մասնակցում եք նաև վայրի արևմուտքի ավանդույթներին նվիրված տարբեր թատերականացված շոուներին։ Ինչ են դրանք ներկայացնում իրենցից։ Կանադայում կան կազմակերպություններ, որոնց նպատակն է պահպանել ավանդույթները ու ճիշտ ձևով մատուցել դրանք։ Այդ նպատակով կազմակերպվում են զանազան փառատոններ, մրցույթներ, ցուցահանդեսներ, նրանք հրավիրում են բնիկների ներկայացուցիչներին, կովբոյներին, ձիավարողներին, հրաձիգներին, օգնում են վերարտադրել այն մթնոլորտը, որը կար 150-200 տարի առաջ։ Հաճույքով արձագանքում եմ նման դիմումներին, ներկայացնելով կովբոյական հրաձիգության իմ արվեստը։ Մի ժամանակ համագործակցում էի նաև ոսկե ատրճանակ կոչվող թատրոնի հետ։ Նրանց ներկայացումներին էլ եմ մասնակցել։ Շրջում էինք քաղաքներով, բեմադրություններ էինք ներկայացնում, որոնցում վերարտադրում էինք դրվագներ կովբոյների կենցաղից։ Շատ հետաքրքիր էր։ Իսկ կինոյում նկարահանվելու հրավերներ ստանում եք։ Վեսթերներում նկարահանվելու հրավերներ եղել են։ Ժամանակի սխությունը թույլ չի տալիս ընդունել բոլոր նման հրավերները, բայց կինոարտադրողներին շատ եմ օգնել պրոֆեսիոնալ խորհրդատուի դերում։ Երբ կովբոյների մասին ֆիլմեր են նկարահանում, երբեմն ինձ դիմում են։ Դե ինչ կովբոյ առանց նժույքի, ունեք նժույք։ Նժույք ունեմ, բայց երկաթե։ Բայքեր եք։ 15 տարեկանից եմ մոտոցիկլ վարում։ Այդ գործով էլ եմ ձգտում պրոֆեսիոնալ ձևով զբաղվել։ Մասնակցում եմ բայքերական զանազան պրոֆեսիոնալ ռեյդերի։ Ձեր նժույքը Harley է։ Դա ու մենա Harley։ Այո, մոտոցիկլս Harley Davidson է, ամերիկյան լեգենդ է Harley։ Դրանից լավը չկա։ Մայք, դուք նաև լուսանկարիչ եք, սեփական ֆոտոստուդիան ունեք։ Շատ եմ սիրում լուսանկարել, քանի որ գործից բերումով շատ հետաքրքիր ու ոչ սովորական վայրերում եմ լինում, ունեմ առավելություն։ Լուսանկարում եմ և բայքերական ռեյդերի ժամանակ, և կովբոյական թատերականացված բեմադրությունների ժամանակ։ Այդ հոբին էլ է մասնագիտություն դարձել։ Ֆոտոարվեստով Մայքլ Ավետիքյանի տարվածությունը Կանադա տեղափոխվելուց հետո պրոֆեսիոնալ դրսևորումներ էր ստացել։ Վերջերս նա Կալգարիում սեփական ֆոտոստուդիան է հիմնել։ Այն կոչվում է Yukon Art։ Մեր հայրենակցի լուսանկարները հրատարակվել են ամերիկյան ու կանադական բայքերական մի շարք ամսագրերում, Եվրոպայում լույս տեսնող որսորդական մասնագիտացված պատկերազարդ հանդեսներում։ Նրա աշխատանքները տպվել են գրքերի ու ալբոմների շապիկների վրա։ Մայքլի առած ֆոտոներից մի քանիսը մասնավոր ֆոտոհավաքածոներում են պահպանվում։ Իր լավագույն ֆոտոստեղծագործությունները նա աճուրդների է հանում, հասույթը բարեգործական հիմնադրամներին ուղղելով։ Ավետիքյանի ֆոտոշարքերում հատուկ տեղ է զբաղեցնում վայրի բնությունը։ Մայք, Կանադայի այն հատվածում, ուր դուք հիմա ապրում եք, պահպանվում են Ամերիկայի վայրի արևմուտքի ավանդույթները։ Բնիկ բնակչություն կա այնտեղ։ Այո, Կալգարին, ուր ես ապրում եմ, Կանադայի վայրի արևմուտքի սիրտն է եղել։ Բնիկ հնդկացիներ այնտեղ հիմա էլ կան։ Ես նրանց հետ հաճախ առնչվում եմ։ Մենք նրանց հնդկացի չենք ասում, այդ բառը այստեղ վիրավորական է։ Մենք նրանց ասում ենք բնիկներ կամ առաջին ազգ։ Մեզ մոտ բնիկների ավանդույթները նրանց մշակույթը ոչ միայն պահպանվում են, այլև պաշտում են։ Հատուկ ազգագրական փառատոններ են անցկացվում։ Ու ես էլ եմ այդ փառատոններին երբեմն մասնակցում, քանի որ այնտեղ ներկայացվում է ոչ միայն բնիկների կենսակերպը, այլ նաև Ամերիկա եկած առաջին սպիտակամորթների ավանդույթները։ Բնիկները իրենց փակ համայնքներով են ապրում։ Այո, նրանք քիչ են առնչվում ուրիշ մարդկանց հետ, բայց հաճույքով են ընդունում բարի նպատակներով եկող հյուրերին։ Ես հաճախ եմ նրանց մոտ հյուր լինում։ Իրենց առաջնորդներն էլ ինձ են հյուր գալիս։ Շատ հետաքրքիր մարդիկ են։ Գիտեմ, որ հնդիկները ձեզ մականուն են տվել։ Ինչ է այն նշանակում բնիկների լեզվով։ Մենա նազվալի Yukon։
Բնիկների ցեղի առաջնորդը ինձ տվել է Յուկոն մականունը։ Թարգմանաբար դա նշանակում է տարբեր բաների մեծ քանակություն։ Նա նկատել էր, որ ես միաժամանակ մի քանի տարբեր բնագավառներում եմ առաջադիմել ու այդ պատճառով որոշել էր ինձ այդպիսի անուն տալ։ Հիմա ինձ այդ ցեղում միայն այդ մականունով են դիմում։ Դուք այդ անունը որքան հասկանում եմ հպարտությամբ եք կրում ու նույնիսկ մրցաշավներում հաճախ հենց այդ անունով եք հանդես գալիս։ Այո, մեծ պատիվ է, որ բնիկների ցեղը պետն է ինձ մականուն շնորհում։ Ցեղապետի հետ մտերիմ եք։ Բնիկների առաջնորդներից շատերի հետ եմ ծանոթ։ Նրանցից մեկը ինձ ու կնոջս վերջերս հրավիրել էր Վաո-Վաո կոչվող հնդկացիների ազգային տոնի կապակցությամբ անցկացրող հանդիսությանը։ Հրավիրված էին Հյուսիսային Ամերիկայի բնիկների բազմաթիվ ցեղերի ներկայացուցիչներ։ Ծանոթացանք նրանցից շատերի հետ, հիանալի մարդիկ են։ Մայք, գիտեմ, որ Կանադայում պահպանում եք կապը հայ համայնքի հետ, իսկ Հայաստանում հաճախ եք լինում։ Այո, հաճախ եմ գալիս Հայաստան ու ահա այդպիսի այցելություններից մեկի շնորհիվ ծանոթացա կնոջս հետ, հայաստանցի է։ Փորձել եք հասկանալ, թե արդյոք Հայաստանում կան հրաձիգներ, որոնք կարող են հետաքրքրվել կովբոյական մարտարվեստի տարածման հարցով։ Իհարկե, Երևանում հանդիպել եմ հրաձիգների, նրանց համար դա անծանոթ մարզաձև է, շատերը զարմանում են իմանալով, որ այդպիսի սպորտ գոյություն ունի, հուսով եմ մի օր Հայաստանում էլ այդ մարզաձևը կսկսի զարգանալ, ես պատրաստ եմ օգնել։ Գիտեմ, որ ազգանպաստ հասարակական նախաձեռնություններին էլ անմասն չեք։ Մենք Սփյուռքի հայերը սպարտավոր ենք մտածել Հայաստանում ապրող կարիքավորների մասին։ Այդ նպատակով մշակել ենք մի մեխանիզմ, այն կոչվում է Պարենի բանկ։ Նախատիպը կա, Հյուսիսային Ամերիկայում դեռ 60-ական թվականներին է փորձարկվել։ Գաղափարը այն է, որ յուրաքանչյուր ցանկացող կկարողանա գումար հանգանակել, որով կգնվի սննդամթերք և կտրամադրվի Հայաստանում աղքատության շեմից ցածր գտնվող ընտանիքներին։ Ես ներկայացրել եմ առաջարկը վարչապետին, սպասում եմ պատասխանի։ Հիանալի գաղափար է, հուսով եմ կկարողանաք այն իրականություն դարձնել, հենց դա եմ ձեզ մաղթում, ու նաև թող ձեր աչքը միշտ սուր լինի, իսկ ատրճանակը երբեք չվրիպի, կովբոյին երևի դա է պետք մաղթել։ Մայք, սա էլ ավանդական նվերս, 15 տարվա արցախյան կոնյակ է, որը հատուկ արտադրվել է Մադատավ ընկերության կողմից ընդամենը 100 օրինակով մեր հաղորդման հերոսների համար։ Այն հենց այդպես էլ կոչվում է աշխարհի հայերը, ձեր շիշը 100-ից 91-րդն է։